կարծում եմ արդեն բոլորին տեսանելի է այն էկրանը։ Ուրեմն Մագնուսին նույնպես կարծում եմ շատերը ծանոթ եք, HR եւ ներողություն, HR եւ recruitment-ային գործակալություն է, որը հիմնադրվել է 2019 թվականին Հայաստանում Անի Մերոժանի կողմից։ Ինչո՞ւ խնդիր կա։ Ինչո՞ւ մեզ ուղղակի այս պահին դեռևս մասնակիցներ են միանում։ Փոքր Մագնուսը 3 հիմնական մասից է բաղկացած, 3 հիմնական ուղղություն ունի։ Առաջինը հենց HR եւ recruitment-ային ծառայություններն են, որ տրամադրվում են հիմնականում ՏՏ ոլորտի ընկերություններին։ Երկրորդը Magnus Careers-ն է, որը միտված է օժանդակելու անհատներին կարիերայի կառուցման ճանապարհին, եւ երրորդը Magnus Hub-ը, որի հիմնական ուղղվածությունն է հենց Հայաստանում HR համայնքի զարգացումը, HR համայնքում փորձով փոխանակվելը, կիսվելը, կրթական ծրագրեր իրականացնելը։ Ու հենց այսօրվա մեր հանդիպումը, HR Diary հանդիպումը, Magnus Hub-ի նախաձեռնություններից մեկն է, հենց ուն HR Diary հանդիպման նպատակն է կիսվել պրակտիկ խորհուրդներով, ինչպես նաև տեսանելի դարձնել ոլորտի լավագույն մասնագետներին, եւ արդեն գիտելիքի ու փորձառության փոխանակման քննարկման շնորհիվ առավել զարգացնել ու խթանել ընդհանուր ոլորտը։ Մեր մյուս հանդիպումները, նախորդ հանդիպումները մեր Facebook-յան եւ YouTube-յան էջերում հասանելի են, հետաքրքրության դեպքում կարող եք դիտել։ Թիմի անդամներին ներկայացնեմ։ Մագնուսի գործադիր տնօրենը եւ հիմնադիրը Անին, մեր տրեյներներն են Տաթևիկ Սմբայանը, Digitainից Միրզայազարան եւ Աշխեն Հովանեսյան recruitment-ի տրեյներներն են։ Ունենք եւ recruitment եւ HR management դասընթացներ։ Ռուբինան Հաբի նախագահն է, իսկ Ալան ծրագրերի համակարգողը։ Դասընթացների վերաբերյալ մի փոքր նշեմ, առաջիկա դասընթացը մեկնարկում է ապրիլի 6-ին, շատ շուտով, արդեն թվով 9-րդ խումբն է 1 տարվա ընթացքում, ու դրանից հետո արդեն նախատեսում ենք ունենալ IT recruitment-ի դասընթաց, առաջին անգամ լինելու նման ձևաչափով դեռևս չենք ունեցել տեղ հավաքագրում։ Ունեցել ենք ընդհանուր հավաքագրում, բայց տեղ հավաքագրում առաջին անգամ լինելու, այնպես որ ինստիտուտը հետաքրքիր կլինի, հետևեք։ Ու շնորհակալություն բոլորին, շնորհակալություն Տաթևիկին մեր հրավերը ընդունելու համար, ու խոսքը ես սիրով կփոխանցեմ հիմա Տաթևիկին։ Հաջո։ Մերսի շատ, Աննա ջան։ Հիմա Մերսի շատ, Աննա ջան։ Հիմա փորձեմ իմ էկրանով կիսվել ձեր հետ։ Հիմա արդեն կեսել։ Արդեն տեսանելի է էկրանը։ Հա, տեսնում ենք Տաթևիկ ջան։ Մեկ վարկյան։ Պրեզենտացիան տեսանելի է, թե չէ, Աննա ջան։ Միայն նկար։ Չէ։ Ինչ։ Միայն նկարն ենք տեսնում, պրեզենտացիան դեռ չէ։ Հիմա։ Այն հիմա տեսնում ենք։ Okay, շատ լավ, բարև բոլորին, մերսի շատ ձեր ժամանակի համար, որ միացել եք այս երեկոն իրար հետ ենք անցկացնելու արդյունավետ հետաքրքիր թեմայի շուրջ։
Ես էլ ներկայանամ կարճ մինչև բուն թեմային անցնելը։ Տաթևիկ եմ անունեմ։ Եսպայն աշխատում եմ Rockbite Games ընկերությունում, զբաղվում ենք խաղերի ծրագրավորմամբ եւ իմ գործառույթը էստեղ HR management-ն է։ Ընդհանուր առմամբ HR-ում եմ ես արդեն 7 տարուց ավել եւ HR-ում իմ ամենասիրելի կտորը recruitment-ն է, իսկ recruitment-ի ամենասիրելի մասը հարցազրույցներն են։ Ու զարմանալի չի, որ այսօրվա թեման հենց ընտրել ենք ու ինքը կոչվում է all about effective interviewing։ Ասեմ, որ ես անունը բավական ամբիցիոզ է, որտեղ պարզ է, որ մենք մի ժամվա մեջ չենք կարողանալու խոսանք ամեն ինչի մասին ինտերվյուների վերաբերյալ, բայց փորձել եմ ընտրել այն կարևոր երկու կետեր, երկու կտորները, որոնցից հենց կախված է հարցազրույցների էֆեկտիվությունը։ Եվ այսօր մենք խոսելու ենք երկու կարևոր հատվածների մասին, ինտերվյու տեսակների մասին, կազմակերպչական առումով ինտերվյուներ ինչ տեսակների կարելի է բաժանել եւ որը որ դեպքերում ավելի հարմար ընտրել, եւ երկրորդ մասը կլինի ավելի հետաքրքիր ու ծավալուն, խոսելու ենք ինտերվյու տեխնիկաների մասին, այսինքն երբ արդեն ֆորմատը կազմակերպչական մասը բարձ է, ինտերվյուինգի հարցազրույցի ինչ տեխնիկաներ, ինչ մեթոդներ, ինչ հնարքներ կան, որոնք մեզ թույլ կտան տեխնացիներին առավել խորը բացահայտել, ավելի շատ ինֆորմացիա ստանալ նրանց մասին եւ այդ ինֆորմացիան վերլուծել ու արդյունքում ունենալ հաջողակ hiring։ Ընթացքում կարող եք հարցեր գրել, ու նաև վերջում կունենանք հարց ու պատասխանի ինչ որ հատված, որը հույս ունեմ կհասցնենք ու նաև դալ արդյունքը պետք օգտագործենք։ Եթե ընդհանուր առմամբ sense ամեն recruiter-ի հարցնենք քո սիրած ինտերվյու տեսակները, տեխնիկաները, որոնք են, ամեն մեկը հաստատ կունենա իր արսենալում ինչ որ մի քանի բան, որ ինքը սիրում է, օգտագործում է, կիրառում է, հաջողակ է, եւ ես այսօր փորձել եմ ընտրել հենց այն մեթոդները ու այն տեսակները հարցազրույցների, որոնք իմ փորձի մեջ իմ կյանքում անդադար հանդիպում են, եւ ես վստահ եմ, որ իրենք արդյունավետ են, իրենք հետաքրքիր են։ Եվ այսօրվա նպատակը իմ ավելի շատ ոչ թե կոնկրետ ինչ-որ մի հնարքի կամ մեթոդոլոգիայի շուտ խորը գիտելիք տալն է, որտեղ դա բնականաբար մեկ ժամ չենք հասցնի, այլ ավելի շատ տարբեր մեթոդների ձեզ ծանոթացնելն է կամ տարբեր մեթոդներ քննարկելն է, ու այսօրվա մեր հանդիպումը շատ ստացված կհամարեմ, եթե օրինակ դրանից հետո ինչ-որ հետաքրքրություն առաջանա ձեր մոտ որոշ թեմաների շուրջ, ու գնաք որոշեք դրա մասին ավելի շատ կարդալ կամ խորանալ այդ ուղղության կամ այդ մեթոդիկայի մեջ։ Սա կարճ եթե ընդհանուր նկարագրի եւ իմ ցուր նպատակի մասին ասեմ։ Հիմա անցնենք բուն նյութին եւ առաջին բանը, ինչի մասին ուզում եմ խոսենք, այդ հարցազրույցի տեսակներն են։ Պետք է ջան, ահա, մենք հիշեցնել, որ նոր անդամներ եթե միանան, ապա իրենց ընդունենք։ Մերսի։ Լավ, օքեյ։ Հա, այս պահին ունենք մի քանի հոգի։ Շատ լավ, մերսի հիշեցնելու համար։ Վերադառնանք մեր սլայդին։ Ինտերվյու տեսակներից եթե խոսենք, առաջինը, որ առանձնացրել եմ, ֆոն ինտերվյուն է կամ հեռախոսային հարցազրույցը, որը շատ հաճախ նախորդում է իրական հարցազրույցի փուլին եւ կարող է արդյունավետ լինել այն դեպքերում, երբ մենք ունենք ինչ-որ հարցեր կապված ինքնակենսագրականի հետ, կապված աշխատանքի հետ եւ միգուցե վստահ չենք, որ արժի մարդու ժամանակը այդքան տանել հարցազրույցի համար, կամ վստահ չենք, որ փուլերի շարունակությունը ինչպեսին պետք է լինի, ֆոն ինտերվյուի միջոցով կարճ ավելի քիչ ռեսուրսներ կարելի է ճշտումները կատարել եւ նաեւ այն հաստիկների համար, որոնք պահանջում են։ Հա՞։ Եվ նաև այն հաստիկների համար, որոնք պահանջում են, օրինակ, կոմունիկացիա, ձայնն ամենից համար կարևոր, բանավոր կոմունիկացիան ամենից համար կարևոր, ֆոն ինտերվյուի միջոցով կարող ենք հենց առաջին փուլով հասկանալ եւ արդեն ֆիլտրել տեխնացիներին հետագա փուլերի համար։ Ժամանակակից աշխարհում, որ այս COVID-ի դարաշրջանն է սկսվել, հիմա գնալով ավելի պոպուլյար է դառնում իհարկե եւ ֆոն ինտերվյուն, եւ վիդեո ինտերվյուն, վիրտուալ ինտերվյուները, որոնք իրենց եւ դրական եւ բացասական կողմերը կարող են ունենալ, դրականից կարող ենք նշել հարմարավետությունը, արագությունը։ Եթե բացասական կողմերից խոսենք, էմոցիոնալ կապ ցույց չի տալիս ստեղծել տեխնացիոների հետ այդքան խորը, ինչքան որ դա կլինի իրական հարցազրույցի ընթացքում, բայց հնարավոր է ավելի հարմարավետ կամ ավելի կոմֆորտ լինի տեխնացիոների համար, քանի որ շատերը իրենց էկրանից այն կողմ ավելի պաշտպանված կամ ավելի հանգիստ են զգում։ Նաև այս կոնտեքստում կուզեի one way interview-ի մասին խոսել, որը այս պահին տարբեր հարթակներ կան առաջարկում են այդ ծառայությունը, օրինակ Spark Hire-ն է բավականին պոպուլյար դառնում հիմա։ Էությունը one way interview-ն է, որ տեխնացիոին նախորոք հարցաշար է տրամադրվում եւ ինքը հնարավորություն է ունենում իր հարցերի պատասխանները վիդեո ձայնագրություն անել եւ ուղարկել կիսվել հետո recruiter-ների հետ։
Դա թույլ է տալիս ռեկրուտերներին ոնց որ ավելի ուշադիր նայել, հետո վերանայել նորից այդ զապիսները, համեմատել դրանք իրանց հետ։ Իսկ տեխնազային թույլ է տալիս ավելի կոմֆորտ գալ, լարված չլինել, միգուցե մի քանի անգամ նկարել այդ վիդեոն կախված ինտերվյուի ֆորմատից, ու գնալով ավելի պոպուլյարա դառնում նաև այս ճանապարհը ինտերվյուինգի։ Structured interview-ն իրականում նշում որ այս կետերը որ նշված են այստեղ մեկը մյուսին չեն բացառում, այսինքն վիդեո ինտերվյուն եւս կարող է լինել եւ structured եւ unstructured, ուղղակի փորձել եմ առանձնացնել։ Structured interview-ը ասելով հասկանում ենք հարցազրույց, որի ընթացքում կան հստակ հարցերի շարք, որոնք տրվում են բոլոր տեխնատուներին, այնուհետև մենք կարող ենք համեմատել իրար հետ բոլորի պատասխանները եւ ստանալ առավել օբյեկտիվ վերջնական գնահատական։ Unstructured-ը արդեն աննը հուշում է հակառակն structured interview-ի, բայց չի նշանակում, որ այստեղ լրիվ քաոտիկա ու չկան ոչ մի կանոններ։ Այս դեպքում եւս կան որոշակի հարցեր, որոնք ելի նախապես որոշված են, բայց ընդհանուր interview-ի ատմոսֆերան, ընդհանուր interview-ի կառուցվածքը եւ լոգիկան շատ ավելի թեթեվ է, շատ ավելի ռելաքս է, շատ ավելի լայն հարցեր են քննարկվում։ Եվ հաճախ սա կարող է կիրառվել օրինակ առաջին փուլի համար կամ հետընթացի ժամանակ, երբ որ տեխնատուներին մենք ենք միջաուտանում եւ հետո հանդիպում ենք ինչ-որ միտեղ թեկուզ գրասենյակից դուրս, ավելի ազատ միջավայրում եւ ինտերվյուն ավելի շատ նմանալու ընդհանուր զրույցին։ Ինչ որ փուլերից մեկը շատ հանգիստ կարող է լինել unstructured interview եւ ինքը այդ այդ լոգիկայի մեջ շատ ավելի արդյունավետ կարող է լինել մեզ համար, կախված հաստիքից, կախված ընկերության մշակույթից, կախված այն նպատակներից, որ այն մեր ուղղությունների առջև դրված են։ Հաջորդ տեսակը interview job simulation կամ situational interview-ն է, երբ մենք փորձում ենք պատկերացնել իրավիճակ տեխնոզուի հետ միասին, երբ նա արդեն անցել է աշխատանքի եւ կա հստակ challenge, կա հստակ խնդիր, որը այդ պահին քննարկվում է, սիմուլյացիա արվում, ինչպես կվարվեր տեխնոզուն այդ իրավիճակում, եթե արդեն անցած լիներ այդ աշխատանքին։ Սա մեզ թույլ է տալիս գնահատել ռեալ իրավիճակում, ռեալ պահին տեխնոզուի կոմպետենցիաները ավելի շատ աշխատանքի հետ կապված։ Եվ ոնց անունն է հնչում, հստակ սիտուացիաներում հասկանալ տեխնոզուի մտածելակերպը, վարքը, կարծիքը։ Situational interview-ներից խոսելից կարելի է նաև այստեղ ավելացնել brain teaser կոչվող հարցերը։ Երբ ես ընդունեմ նոր մասնակիցներին կներեք ընդհատումների համար։ Երբ տեխնատուներին ընտրվում են այնպիսի հարցեր, որոնց ոչ թե լուծում է հետաքրքիր վերջնական, որ խնդրեմ կանջատեք, մյութ կանեք միկրոֆոնները։ Brain teaser-ների մասին էինք խոսում, այն հարցերի մասին է խոսքը, երբ տրվում են այնպիսի հարցեր, որոնց դեպքում ոչ միայն հարցի լուծումն է հետաքրքիր, այլ այն ճանապարհը, որի միջոցով տեխնատուն հասցնի այդ հարցի լուծմանը։ Այսինքն տրվում են հարցեր, որտեղ գնահատվում է տեխնատուի ոչ ստանդարտ մտածելակերպը, ստրեսային իրավիճակներից դուրս գալու կարողությունը, կարող են լինել հետաքրքիր խնդիրներ լոգիկայի վրա հիմնված, թեթև հաշվարկի վրա հիմնված։ Դա եւս կարելի է դասել այս situational interview որպես տարատեսակ։ Group interview-ի մասին եթե խոսենք, սա լինում է հիմնականում մեծ ընկերությունների դեպքում եւ այն հաստիկների դեպքում, որոնք մենակ single position չեն, այսինքն մի հաստիկ չի, այլ մենք օրինակ մենք պիտի hire անենք 20 վաճառքի սպասարկման մասնագետ, եւ դրա համար մենք որևիցե մի pool կազմակերպում ենք group interview, որտեղ մասնակցում են օրինակ 80 մասնակից։ Group interview-ի գլխավոր առավելությունը որն է, որ ինչքան էլ մարդ կա եւ հարցազրույցին խոսի, օրինակ թե ինչ է իր համար team work-ը, ինչ է իր համար մարդկանց հետ կոմունիկացիան, group interview-ի ընթացքում մենք հնարություն ենք ունենում դա հենց իրական պահին տեսնելու, քանի որ group interview-ի ժամանակ կարող ենք տեսնել մարդ ինչպես է իրեն դրսևորում այդ խմբում, այդ group-ում, որը մենք ստեղծել ենք իր համար։ Կարող են ինչ-որ դիսկաշներով ներգրավել իրար հետ, կարող են խաղեր կազմակերպել իրար հետ, կարող են օրինակ վաճառքի սիմուլյացիա արվի իրար հետ խմբի մեջ, եւ դուք որպես ինտերվյուեր ուղղակի կողքից դիտարկեք եւ տեսնեք իրականում մարդ ինչպես է դրսեւորում իրեն հենց խմբում, ինչպես է կոմունիկացնում մյուսների հետ։ Եվ դա կլինի իրական ամենաանկեղծ ու վալիդ արդյունքը, քան թե ցանկացած ինքնաներկայացում կլիներ առանց այդ ռեալ պատկերի։ Panel interview-ն group interview-ի հակառակն է տեղի ունենում, երբ հարցազրույցավարներն են մի քանի հոգի, իսկ տեխնատուն մեկն է։ Սա իհարկե կարող է ստրեսային թվալ տեխնատուի համար, որովհետև ինքը մեկն է, մյուս մնացածը շատ են, բայց ամեն դեպքում ճիշտ կազմակերպելու դեպքում այդ ֆակտորն էլ կարելի է մինիմալի հասցնել։ Եվ panel interview-ների դեպքում առավելությունը գլխավորն է, որ հնարավորություն է տրվում
հարցազրույցավարներին դիտարկել տեխնացույին, իրականում լավագույն ինֆորմատիվ ինտերվյուերն է։ Նայա երբ որ դուք ոչ թե հարց եք տալիս եւ մտածում եք ձեր հաջորդ հարցի մասին, այլ կարողանում եք դրիվ կենտրոնանալ տեխնացույի վրա, իսկ ու դիտարկել թե ինչպես է ինքը պատասխանում հարցերին, հատկապես փորձառության սկզբում ռեկրուտերներին շատ խորհուրդ է տալիս հենց այդ ինտերվյուի ընթացքում panel ինտերվյուների մասնակցել, որպեսզի այդ ընթացքում հնարավորություն դիտարկել տեխնացույին, ոչ թե կենտրոնանալ այն հարցերի վրա, որ հիմա ես ինչ հարց պիտի տամ կամ հիմա ինքը ինչ պիտի ասի, այլ կարողanak նայել այ կոնտակտին, կարողanak նայել ինչ էմոցիաներ ինքը ապրեց, ինչ խոսելուց, կարողanak հարցերի բովանդակության մեջ խորանալ, երբ օրինակ ձեր կոլեգան այդ բանը իր հետ զրուցում։ Եվ ստրես ինտերվյուն որպես առանձին տեսակ եմ առանձնացրել, այս ստրես ինտերվյուի պրակտիկան իրականում կիրառելի է, բայց իրան պետք է շատ նուրբ եւ շատ զգուշ կիրառել, որովհետեւ կարող հակառակ էֆեկտ ունենալ։ Սայն հաստիկների համար է, որոնք հստակ պահանջում են ստրեսակայնության որակ մարդկանցից, եւ խորհուրդ չի տրվում որպես առաջին փուլ հարցազրույցի օգտագործել ստրես ինտերվյուն, բայց որպես երկրորդ, երրորդ փուլ հատուկ հաստիկների համար կարելի է կազմակերպել, իհարկե շատ նուրբ պահելով այդ սահմանը, որ հանկարծ չանցնի օրինակ էթիկայի նորմերը։ Ստրես ինտերվյուն կարող է պանել ինտերվյու ժամանակ կիրառվել, օրինակ հարցազրույցավարներից մեկը լինի այսպես՝ բարի հրեշտակը, բարի հարցեր տա, եւ մյուսը լինի մի քիչ ավելի ճնշող, արագ հարցեր տվող, բարդ հարցեր տվող, ու դրա շնորհիվ օրինակ ստրես ինտերվյու ինչ որ կոմպոնենտ մտցվի հարցազրույցի մեջ, ինչով դուրս կբերվի օրինակ տեխնացուի ստրեսակայունության որակը։ Հարցազրույցի տեսակների մասին երևի թե այսքանը, չնայած եթե շատ խորանանք կան շատ-շատ տարբեր տեսակներ, բայց դրանք թերևս ամենաշատ կիրառելին են, եւ ես ընդունեմ այն մարդկանց, ովքեր նոր են միացել մեզ, եւ անցնենք մեր երկրորդ հատվածին։ Եթե հարցեր ունենաք, ընթացքում կարող եք գրել։ Վերջում կփորձեմ հասցնել անդրադառնալ բոլորին։ Հասանք ինտերվյուի տեխնիկաներին։ Այստեղ խոսելու եմ նրա մասին, ինչ մեթոդների, ինչ հնարքների, ինչ տեխնիկաների միջոցով ենք մենք բացահայտում տեխնացուներին։ Փորձում ավելի խորքային պատկերացում կազմել նրանց եւ job related հատկանիշների եւ մարդկային հատկանիշների մասին։ Եվ առաջինը, որ կուզեի այսօր սկսենք դրանից խոսել, behavioral interviewing-ի եւ competency based interviewing-ի մասին է։ Այս երկու մեթոդները իրականում իրար նման են, ունեն նաեւ թեթևակի տարբերություն։ Նմանությունը կարևոր է նրանով, որ եւ behavioral եւ competency based interviewing-ի դեպքում լոգիկան կարևոր է նրանում, որ մարդու ապագայի վարկը փորձում են անխատեսել ելնելով իր անցյալում դրսևորված վարկից։ Այսինքն, եթե մարդը անցա պատմում է, որ անցյալում դրսևորվել է որոշակի վարկ, իր համար կարևորվել են որոշակի արժեքներ, ունեցել է որոշակի կարծիքներ, վարվել է որոշակի կերպ, ապա դա մեզ հիմք է տալիս մտածելու, որ իր ապագայի վարկը եւս կլինի նմանատիպ։ Այս տեսանկյունից behavioral interviewing-ը ավելի լայն է, քանի որ այստեղի հարցերը կառուցվում են այնպես, որ շոշափում են behavior-ի արժեքների, մոտեցումների շուրջ ասպեկտներ, իսկ competency based interviewing-ը ավելի շատ կենտրոնանում է մարդկանց հմտությունների եւ կոմպետենցիաների վրա։ Այս սա որպես logical շարունակություն ուզում եմ խոսել STAR մեթոդից։ Սովորաբար տեխնատուներին են խորհուրդ տալիս STAR մեթոդը ուսումնասիրել, այնուհետև գնալ հարցազրույցի եւ այս structure-ով պատասխանել հարցերին, բայց հարցազրույցավարների համար էլ է շատ օգտակար STAR մեթոդին ծանոթ լինել, ինչի, որովհետեւ եթե տրվում է behavioral hearts տեխնատուին եւ ինքը կիսատա պատասխանում, ոչ ամբողջականա պատասխանում, ապա STAR մեթոդի շնորհիվ կարելի է նորից փոքր հարցերի ենթարկել հարցերի միջոցով ավելացնել եւ օգնել տեխնացուին ավարտել ավարտին հասնել իր միտքի եւ լիարժեք պատասխան տալ։ STAR մեթոդը բացվում է որպես situation, task, action եւ result։ Situation-ը վերաբերվում է այն իրավիճակին, որը եղել է, ինչի մասին որ խոսում է տեխնացուն, օրինակ կոնֆլիկտային իրավիճակի դեպք, task-ը, թե ինչ խնդիր է դրված եղել տվյալ անձի առաջ, action-ը ինչ քայլ անա կատարել, որպեսզի այդ խնդիրը լուծվի, եւ result, ինչ արդյունքի է հասել ինքը իր action-ի միջոցով։ Այս 4-ը կոմպոնենտային պատասխանելու դեպքում behavioral կամ competency based հարցերին հնարավոր է տալ լիարժեք պատասխան։ Եվ նաեւ եթե լիարժեք պատասխանը չի տրվում, recruiter-ը հնարավորություն ունի հավելել հարցերի միջոցով գալու այդ պատասխանը դարձնել առավել լիարժեք ու ինֆորմատիվ։ հաջորդ կետը, որի մասին կուզեի խոսել,
տեխնացուներին բացահայտելու ինտերվյուինգի տեխնիկաների թեմայի մեջ, դա պրոֆայլինգն է, որը համարվում է պրոֆայլինգը, ժամանակակից պրոֆայլինգը համարվում է ոչ թեստային հոգեդիագնոստիկայի համակարգ։ Այսինքն ավելի պարզ խոսքերով մարդկանց կարդալու գործիքակազմը համարվում պրոֆայլինգը։ Բավականին լայն ճյուղ է, որը հիմնվում է այնպիսի մեթոդոլոգիաների վրա, որոնք են օրինակ էթալոգիան, էմոցիաների մասին տեսությունները, կոգնիտիվ հոգեբանությունը, ոչ վերբալ կոմունիկացիան, ընկալման խեղաթյուրումները, այսինքն շատ-շատ տարբեր ճյուղերից համախումբ է իրենց ներկայացնում։ Եվ recruiting-ի տեսանկյունից մի քանի կետերի մասին ենք առանձին խոսելու պրոֆայլինգից, ու առաջին ինչի մասին կուզեի խոսել, դա մետաձրագրերն են։ Մետաձրագրերը իրականում մեր իրականության ընկալման ֆիլտրերն են։ Այսինքն յուրաքանչյուրս իրականությունը մի կերպ ենք տեսնում, հասկանում, ընկալում, ու եթե փորձեմ ավելի պարզ բացատրել, պատկերացրեք ձեր երկու ընկերներին տարբեր մարդկանց, ովքեր նոր են վերադարձել արձակուրդից, խնդրում եք պատմել ոնց են անցկացրել արձակուրդը։ Իրենցից մեկը կարող է ձեզ պատմել, որ շատ լավ եղանակ է, շատ լավ տպավորություններով է հետ եկել, լավ հանգստացել է, ասենց ընդհանուր գույների մեջ կարող ամեն ինչ ձեզ պատմել, իսկ մյուս ընկերում հարցրել եք, միգուցե ձեզ պատմի այն մասին, թե ինչ հաճույքով էր ինքը ամսի 24-ի երեկոյան ծովափին նստած ելակով պաղպաղագվայելու։ Պատմելու տարբերությունից, իրենց խոսքի ձևակերպման տարբերությունից դուք արդեն հասկանում եք, որ առաջին մարդը, ով խոսում էր, ավելի շատ խոսում էր ընդհանուրի մասին, իսկ երկրորդ մարդը ավելի խոսում էր դետալների, ձեզ մարուկներ էր տալիս։ Նույն օրինակը կարող է լինել, եթե օրինակ պատին կախված ինչ-որ գեղեցիկ նկար ունենք ու հարցնում ենք այլ տարբեր մարդկանց ինչ եք տեսնում այդ նկարի վրա։ Էլի միգուցե մեկը մեզ պատասխանի, որ սիրուն մայրամուտ է տեսնում, իսկ երկրորդը պատասխանի, որ գույների յուրահատուկ համադրություն է տեսնում, շատ վրձնի, շատ նուրբ աշխատանք է տեսնում։ Էլի այս տարբերություն ցուցադրելիս մեր ընկալման տարբերությունը, իսկ եթե մենք ինչ-որ բան տարբեր ենք ընկալում, մենք դա նաև տարբեր ենք մեր խոսքի մեջ արտահայտում, ու մետաձրագրերը հենց մեր խոսքի ձևակերպումների միջոցով են բացահայտվում։ Մետաձրագրերը իրականում շատ-շատ են, 50-ից ավել են, այստեղ ես ուղղակի 4 օրինակ եմ բերել, որ այդ օրինակները իրա կարողանանք պատկերացնել, որոնք են մետաձրագրերը եւ ոնց կարող ենք մենք ինտերվյուինգի ընթացքում հասկանալ մարդու մետաձրագրերը։ Առաջինը ռեֆերենցիայի մասն է խոսքը, կոչում ենք internal կամ external reference, կամ արտաքին կամ ներքին ռեֆերենցիա, եւ սա որոշումների կայացման ընթացքում արտացոլում է մարդու որոշումների կայացման ձևը, այսինքն որոշումներ կայացնելիս ավելի շատ մարդը հենվում է ներքին կարծիքների, զգացողությունների, արժեքների վրա, թե ավելի շատ արտաքին աշխարհից ազդակներին է զգայուն։ Մի կարևոր բան նշեմ, որ ռեֆերենցիան իրականում սև սպիտակ չի, այսինքն պատահի չի լինի կամ արտաքին կամ ներքին։ Ընթացքում կան նաև ոնց որ մոխրագույնի երանգներ, պետքա դրանք էլ բաց չթողնել։ Ուղղակի կան մարդիկ, ում մոտ ավելի բնորոշ արտաքին ռեֆերենցիան, կան մարդիկ, ում մոտ ավելի բնորոշ կլինի ներքին ռեֆերենցիան։ Ոնց կարելի է սա հասկանալ։ Օրինակ կարելի է մարդուն հարցնել նմանատիպ հարց. Ոնց եք դուք գնահատում, ոնց եք դուք հասկանում, արդյոք տվյալ պրոյեկտը հասել է հաջողության, թե ոչ, եւ լսել, թե ինչ է պատասխանում մարդը։ Արտաքին ռեֆերենցիայով մարդը ավելի շատ իր պատասխանում հղում կտա նրան, որ պրոյեկտը հաջող էր, քանի որ այդպես այսցին կոլեգաները, քանի որ այդպես են ընդդում էքսպերտները, քանի որ օբյեկտիվ արդյունքներով համատական այլ պրոյեկտների հետ այդ արդյունքները ավելի շատ են եւ այլն։ Ներքին ռեֆերենցիայով մարդիկ ավելի մեծ հավանականությամբ կպատասխանեն ձեզ, որ պրոյեկտը հաջող են համարում, քանի որ իրենք են այդպես կարծում, քանի որ իրենց արժե դրած նպատակը իրենք կատարեցին, քանի որ իրենք են այդպես զգում։ Այսինքն խոսքի ձևակերպումներից, բարերից եւ բովանդակությունից մենք հասկանում ենք արդեն այս մարդու ռեֆերենցիան։ Հաջորդ ռեֆերենցիան, որի մասին, հաջորդ մետաձրագիրը, որի մասին ուզում եմ խոսել, rich beast of avoiding is դեռ գրել, կամ մոտիվացիա դեպի եւ մոտիվացիա խուսափ եւ մոտիվացիան խուսափումը։ Այսինքն կան մարդիկ, ովքեր օրինակ գնում են դեպի նոր նպատակ, գնում են դեպի նոր աշխատանք, եւ կան մարդիկ, ովքեր չեն սիրում փոխել ստատուս կվոն, եւ իրենց համար ավելի մեծ ազդակ է ինչ որ բան փոխելու համար, երբ որ ստատուս կվոն արդեն անհարմարություն պատճառող իրավիճակներ են ստեղծել։ Հասարակ խոսակցության մեջ, օրինակ ձեր ընկերների հետ, կարող եք էլի մարդու ռեֆերենցիան դուրս բերել, ինչու, որովհետեւ օրինակ մոտիվացիա դեպի դրական ունեցող մարդը կասի, որ այս սենյակ արի գնանք գտնենք ավելի լուսավոր սենյակ, եթե այդ պայծենյակում մութ են, իսկ խուսափումը մոտիվացիայի մարդը կասի, որ այս սենյակում ոնց որ թե մութ է, մենք պետքա դուրս գալ ստեղից։
Այսինքն պարտադիր չի անգամ որ դա լինի ինտերվյուինգ, հասարակ սովորական զրույցի ընթացքում հնարավոր է մարդու մետաձրագրերը դուրս բերել ելնելով իր խոսքից։ Ասոցիացիա եւ դիսոցիացիա մետաձրագրի մասն էլ խոսեմ եւ անցնենք առաջ այս կետից։ Եկեք սենց մի հատ փոքր էքսպերիմենտ անենք այս պահին։ Կարող եք փակել ձեր աչքերը մի պահ ու ամեն մեկը փորձել վերհիշել ձեր սենց լավագույն հիշողություններից մեկը։ Ու փորձեք վերապրել այդ հիշողությունը, որտեղ եք եղել, ինչ եք զգացել։ Եթե արեցիք դա, հիմա կխնդրեմ հիշեք եւ հիշողությունը պատկերացնելիս, արդյոք դուք ձեր մարմնի մեջ եք եւ ամեն ինչ տեսնում եք առաջին դեմքով, թե դուք ձեզ տեսնում եք կողքից։ Կան մարդիկ, ովքեր ասոցացված են եւ իրենք իրենց կտեսնեն իրավիճակը եւ մարդկանց կտեսնեն իրենց դեմքով, առաջին դեմքից, եւ կան մարդիկ, ովքեր իրենց տեսնում են կողքից։ Իրավիճակներում իրենց տեսնում են հիշողություններում, իրենց տեսնում են կողքից, տարբեր իրավիճակները վերլուծելիս իրենք իրենց տեսնում են կողքից։ Եվ սա էլ է խոսում է մարդկանց տարբեր որակների, տարբեր ուժեղություն կողմերի մասին։ Ասոցիացված, ասոցիացիայի մետաձրագիր ունեցող մարդիկ սովորաբար ավելի էմոցիոնալ են, ավելի ներգրավված են, ավելի բուրն են ապրում ամեն ինչ։ Դիսոցիացիա ունեցող մարդիկ ավելի կարողանում են աբստրակտ մտածել, կարողանում են կտրվել իրենց էմոցիաներից, ավելի ռացիոնալ են եւ վերլուծական միտք ունեն ուժը։ Այսինքն մարդու մետաձրագիրը ասոցիացիա թե դիսոցիացիա հասկանալով ելի կարող ենք հասկանալ ինչպես իրավիճակներում ինքը ինչպեսի վարկ կդրսևորի, կամ կարող ենք հասկանալ ինչ հաստիկների համար ավելի կարևոր, ավելի հարմար որակներ ունի այս մարդը։ Մետաձրագրերի մասին իրականում կարող ենք անվերջ խոսել, որտեղ իրենք շատ են շատ հետաքրքիր են, բայց որպեսզի մեր ժամանակը մեզ ների, անցնենք պրոֆայլինգի հաջորդ գործիքին, որը ելի պակաս հետաքրքրություն չի ներկայացնում։ Եվ դա ոչ վերբալ կոմունիկացիան է։ Ինչ ենք հասկանում ոչ վերբալ կոմունիկացիա ասելով, դա դեմքի արտահայտություններն են, դա մարմնի դիրքերն են, շարժուձևն են, ընդհանուր առմամբ, դա ժեստերն են, աչքերի կոնտակտը, հպումները, դա տարածությունն է, եւ թե ինչպես է մարդ իր շուրջ եղած տարածությունը կիրառում։ Քանի որ գիտենք, օրինակ տարբեր մարդկանց համար սոցիալական հեռավորությունն է տարբեր, հարմարավետ հեռավորությունն է իրենց համար տարբեր, կոմֆորտ զոնան է իրենց համար տարբեր, մեկը շատ մոտիկ է մոտենում խոսելիս, մյուսը ավելի հեռու կարող է պահել իրեն։ Եվ իհարկե ձայնն է, ձայնի բարձրությունը, ձայնի արագությունը, ձայնի փոփոխությունները, այս ամեն ինչը եւս կարող են մեր համար շատ կարևոր բանալիներ հանդիսանալ հարցազրույցի ընթացքում, բացի ուղիղ խոսքից այլ կարևոր կետերի վրա ուշացում դարձնելու համար։ Եվ այս ինֆորմացիայի հսկայական մեծ աղբյուր կարող ենք ստանալ մարդու նոնվերբալ կոմունիկացիան ուսումնասիրելով։ Հաջորդ կետը, հաջորդ գործիքը, որի միջոցով ելի կարող ենք շատ բարձրացնել հարցազրույցների էֆեկտիվությունը, դա ընկալման խեղաթյուրումներն են կամ կոգնիտիվ խեղաթյուրումներն են, որոնք իրականում իրենցից ներկայացնում են մեջ մտածելակերպում սխալները, սիստեմատիկ սխալները, պատերները։ Ինչ է դա տեղ ունենում, եթե կա օրինակ շատ մեծ ինֆորմացիա, եթե կա կարճ ժամանակ փոքր ինֆորմացիա, մեր ուղեղը հարմարացված ադապտացված է այնպես, որ մենք փորձում ենք ամեն ինչի համար ունենալ մեր շորթքաթը։ Ուզում ենք ավտոմատ կերպով ինֆորմացիան ավելի բարձ հասկանալ, ավելի արագ հասկանալ, ավելի արագ որոշում ներկայացնել։ Եվ հենց այդ պատճառով տեղնում է կոգնիտիվ խեղաթյուրումները։ Տեղյակ լինելով իրանց մասին, մենք հնարավորություն ենք ստանում դրանց ազդեցությունը մինիմալիզացնել ինտերվյուինգի պրոցեսի վրա։ Հիմա մի քանի օրինակ բերելով ավելի պարզ կլինի ինչի մասն է խոսքը։ Օրինակ, առաջինը Dresden-ի effect, բառը ոնց որ հուշում է, արդեն տարբեր էքսպերիմենտներ փորձեր ցույց են տվել, որ երբ մարդիկ գործ ունեն ինֆորմացիայի նմանատիպ կտորների հետ, դա կլինի նկար, կլինի հարցազրույցներ, կլինի ինչ-որ գրքից տեքստային հատված եւ այլն, սովորաբար իրենք ավելի գրավիչ, ավելի հետաքրքիր են համարում այն ինֆորմացիան, որը ամենավերջինն է իրենց աչքին ընկել։ Այսինքն հնարություն կա, այսինքն կա հավանականություն, որ եթե դուք ունում եք մի քանի լավ տեխնացուների հետ, կոմպետենտ տեխնացուների հետ ինտերվյուներ եւ իրենք գրեթե հավասար են ամեն ինչով, կա հավանականություն, որ Dresden-ի effect-ի պատճառը, օրինակ դուք վերջին տեխնացուին ավելի նախընտրություն տաք, որովհետև գործի ադրվել հենց այս կոգնիտիվ խեղաթյուրումը։ Հաջորդը affinity bias-ն է կամ նմանության խեղաթյուրումն է։ Սա նրա մասին է, որ մարդիկ առհասարակ ավելի հակված են հավանելու
այն մարդկանց, ովքեր իրենց նման են, ավելի հակված են գրավիչ համարելու այն փորձերը, որոնք իրենց կյանքի փորձում եղել են։ Այսինքն այն ամենը, ինչ որ մեզ նման է, մենք համարում ենք ավելի անվտանգ, համարում ենք ավելի հետաքրքիր, համարում ենք ավելի գրավիչ։ Եվ հենց այդ պատճառով նույն ինտերվյուի պրոցեսի ընթացքում հնարավոր է տեխնացիոնից մեկը մեզ ավելի հետաքրքիր կամ ավելի համապատասխան թվա, միայն այն պատճառով, որ օրինակ մենք ինչ-որ ընդհանուր հոբի ենք գտել իրար հետ։ Բայց այդտեղ խոսքը չգնա կոմպետենցիաների մասին, այլ պարզապես աշխատի ես նմանության խեղաթյուրումը։ Հաջորդը Դանինգ-Կրյուգերի էֆեկտն է, միգուցե դեսեր եքի մասին շատ են խոսում, ինքը հետաքրքիր անվանում, որ ինձ պարադոքսալ է, մի քիչ հակասություն է ներկայացնում։ Դանինգ-Կրյուգերի էֆեկտը նրա մասին է, որ սովորաբար ավելի ցածր կոմպետենցիա ունեցող մարդիկ իրենց ավելի ինքնավստահ են զգում։ Ինչի, այստեղ տեղինա նաև Սոկրատեսին հիշելով ասում էր, ես գիտեմ, որ ես ոչինչ չգիտեմ, և այստեղ հենց այդ լոգիկան է աշխատում։ Մարդիկ, ովքեր որևիցե ոլորտից շատ քիչ բան գիտեն, նոր են այդ ոլորտում կամ քիչ ինֆորմացիա ունեն, և իրենք դեռ չեն պատկերացնում, թե ինչքան ահռելի բան կա դեռ սովորելու, ծանոթանալու, իրենք մտածում են, որ իրենք դեռ ինչ-որ միջին մակարդակի կամ ինչ-որ ահագին բան գիտեն, քանի որ դեռ չեն պատկերացնում, ինչքան բան կա ոնց որ այսբերգի ներքևում։ Եվ սովորաբար ավելի հակված են իրենց, օրինակ եթե 11-ից 10 ցանկակում գնահատեք ձեզ, սովորաբար հակված են ավելի միջին թվով իրենց գնահատել։ Եվ ավելի ինքնավստահ հանդես գալու, այս ինքնավստահությունը հաճախ կարող է խափել այլ մարդկանց։ Իսկ այն մարդիկ, ովքեր իրականում էքսպերտ են, իրականում շատ խորացել են իրենց ինչ-որ մի ճյուղի մեջ, եւ իրենց էս հարցնում ոնց կգնահատես քո գիտելիքները այս ոլորտում, թե կուզելի 1-ից 10-ով, իրենք հակված են թերագնահատել իրենց, քանի որ իրենք պատկերացնում են, թե դեռ ինչքան բան կա, որ իրենք չգիտեն։ Ու արդյունքում ստացվում է մի իրավիճակ, որ մարդիկ, ովքեր պակաս կոմպետենտ են, ավելի ինքնավստահ են իրենց զգում և ներկայանում աշխարհին, և հակառակը շատ ավելի կոմպետենտ մարդիկ չունեն այդ ինքնավստահությունը և չեն կարողանում տենց ներկայանալ։ Նույն այս էֆեկտից խուսափելու համար էլի տեղյակ լինել է, որ կա նման երևույթ, և փորձելը դրա մասին մտածել կամ դա հաշվի առնել ինտերվյուի պրոցեսում կարող է շատ օգտակար լինել վերջնական արդյունքում օբյեկտիվությունը պահելու համար։ Եվ confirmation bias-ը դրա մասին էլ խոսեմ, սովորաբար մենք փնտրում ենք այնպիսի ինֆորմացիա աշխարհում և ընկալում ենք այնպիսի ինֆորմացիա, որը որ համապատասխան է մեր համոզմունքներին։ Եվ ֆիլտրում ենք բոլոր այն ինֆորմացիան, որը որ այդքան էլ համապատասխան չի մեր համոզմունքներին։ Եթե հիմա փորձեմ օրինակ ներկայացնել confirmation bias-ը ոնց կարող է հանդես գալ օրինակ recruitment process-ում, պատկերացրեք մի իրավիճակ, եթե դուք ինտերվյուից առաջ տեխնացիոյի մասին, օրինակ phone interview-ի, phone screening-ի ժամանակ կարծիք եք կազմում իր մասին, որ այս մարդը ոնց որ թե շատ լավ ինքնաներկայացում ունի, մի քիչ ճոխա ներկայացնում ամեն ինչ, դուք այդ կարծիքով արդեն սկսում եք ինտերվյուն անել, և ինտերվյուի ընթացքում ինքն հարցնում եք, որն է եղել ձեր ամենահաջող պրոյեկտը, ինքը սկսում է այս պրոյեկտի մասին ցենց շատ լավ բան ներկայացնել, դուք հետ եք գնում ձեր նախկին համոզմունքին, որ ահա, փաստորեն ես ճիշտ էի հասկացել, որ ինքը ամեն ինչ ճոխացնում է, և ամեն ինչ իրականում մի քիչ չափազանցնում է։ Ու դուք կօգտագործեք այդ հարցը ենթագիտակցության հարցի պատասխանը որպես confirmation, որ այո, այս մարդ ամեն ինչ ճոխացնում եւ չափազանցնում է։ Ու հակառակ դեպքում, եթե դուք ինտերվյուից առաջ ստացել եք լավ feedback տեխնացիոյի մասին, որ ինքը շատ կոմպետենտ է, ինքը հրաշալի նախագծեր է իրականացնում, մեծ նախագծեր է իրականացնում հրաշալի կերպով, եւ հետո հարցազրույցի ընթացքում իրեն հարց եք տալիս, պատմում եք ձեր լավագույն նախագծի մասին, ինքը էլի ասես, «Վա, ու շատ լավ ներկայացնում, ո՞նց է ինքը այդ նախագծը իրականացրել»։ Դուք նորից հետ եք գնում ձեր նախորդ համոզմունքին, նախորդ ֆիդբեքին, որ ձեզ ասել են, «Այո, ինքը իրոք շատ կոմպետենտ է, շատ լավ է իրականացնում նախագծերը»», եւ ասում եք, «Ահա, հաստատ հարցազրույցի ես հարցը եւ իր պատասխանը confirm արեց իմ կարծիքի իր մասին»։ Փաստորեն երկու դեպքում էլ մենք տեխնացիոյի կողմից տրված միևնույն պատասխանը օգտագործում ենք ի օգուտ մեր համոզմունքի։ Համոզմունքը առաջին դեպքում բացասական է, երկրորդ դեպքում դրական է, բայց այդ confirmation bias կոչվածն է, որը կարող է իրականում ոնց տեսակ շատ խանգարել օբյեկտիվ արդյունք ունենալուն։ Կոգնիտիվ խեղաթյուրումները շատ-շատ են, որ պատկերացնեք իրանք ինչքան են, հաջորդ նկարի մեջ ներառել եմ նկար, որտեղ մենք տեսնում ենք կոգնիտիվ խեղաթյուրումների ամբողջ ցուցակին, իրենք հսկայական քանակության են, այսօր հաստատ չենք հասնի խոսել այդ բոլորի մասին, բայց եթե թեման հետաքրքրի ու հետո շարունակեք ինքներդ ուսումնասիրել, վստահ եմ շատ օգտակար կլինի ձեր համար ու նաև հետաքրքիր։ Եվ այստեղից sense սահուն անցում կարող ենք կատարել profiling-ի մյուս
գործիքին, որը մեզ թույլ է տալիս էլի մարդկանց ավելի խորը բացահայտել, դա հոգետիպերն են։ Առհասարակ տիպոլոգիաները recruitment-ի մեջ շատ կիրառելի են եւ շատ հետաքրքիր կարող են դարձնել recruiter-ի կյանքը, ու այսօր մի քանի հոգի, մի քանի տիպաբանությունների առադառնալու ենք, սկսել եմ հոգետիպերից, որտեղ ինքը ինձ նաեւ profiling-ի մեջ էլ կա, միգուցե հոգետիպերին ծանոթ եք նաեւ 7 ռադիկալների մեթոդ անվանումով։ Ինչ են առաջարկում այս հոգետիպերը, 7 տարբեր տեսակ են առաջարկում մարդկանց, պարանոյալ, էպիլեպտոիդ, կիպերտիմ, տրիվոժնի, իստերոիդ, էմոտիվ և շիզոիդ տեսակներն են, տիպաբանությունն առաջարկում, բայց կարևոր է նշել, որ այստեղ այնպես չի, որ մարդ պատկանում է միայն մի տեսակի եւ վերջ։ Այստեղ միշտ կա մի քանի տեսակ, սովորաբար օրինակ 3 տեսակ, կարող են լինել էպիլեպտոիդ, իստերոիդ, էմոտիվ կամ չգիտեմ, ցանկացած այլ համադրություն։ Այսինքն կան վառ գծեր, որ արտահայտված են մի տիպից, հետո մյուս տիպից եւ հետո նոր ավելի թույլ հերթականությամբ շարվում են իրենք։ Եվ հոգետիպերը մեզ պատմում են մարդու վարքի մասին, բացասական կողմերի մասին, ուժեղ կողմերի մասին, ինչ մասնագիտություններում իրենք կարող են ավելի շատ հաջողության հասնել։ Մարդու արտաքին տեսքի մասին են ինֆորմացիա պարունակում, ավելի շատ արտաքին տեսքն է ինֆորմացիա պարունակում շատ հաճախ մարդու հոգետիպի մասին, եւ նաեւ նկարագրում են հոգետիպերը, թե ինչպես են տարբեր տիպի պատկանող մարդիկ սիրում դասավորել իրենց շրջակա միջավայրը, օրինակ աշխատասենյակ, կին մարդու շարություն դարձնելիս կարելի է որոշակի ինֆորմացիա ձեռք բերել հոգետիպի մասին, կամ թեկուզ տան դասավորությունը ինչպեսին է այդ մարդու, կամ թեկուզ անգամ սլայդերին ինչպես է դասավորել եւ նկարները ոնց է դասավորել սլայդի մեջ էլ ուրشادի լինելով կարելի հասկանալ իր հոգետիպը։ Ինտերվյու ընթացքում էլ եթե մենք տիրապետում ենք այս տիպաբանությանը, ապա կարողանանք թարգետիտ հարցեր տալ եւ միքսեր այդ հարցերը օրինակ competency based interview-ի հարցերին եւ ավելի խորը պատկերացնել այս մարդու ընդհանուր հոգեբանական պատկերի մասին։ Մյուս տիպաբանությունը, որ կարծում եմ շատերի տեղ հայտնի, Myers-Briggs-ն է կամ MBTI տիպոլոգիան է, որը հիմնականը, որը մարդկանց 16 տեսակը մեզ առաջարկում էլի, եւ բաժանվում է հիմնական 4 կատեգորիաներով. ինտրովերսիա, էքստրովերսիա, այսինքն մարդ ավելի շատ հակված է իր ներաշխարհ ուսումնասիրելու, թե արտաքին աշխարհի վրա ֆիքսված լինելու, ինտուիցիա, թե սենսինգ, այսինքն ինֆորմացիան ընկալելուց ավելի շատ հակված ենք ինֆորմացիան ընդունել այնպես, ինչպես ինքը կա, թե վերլուծել եւ ինչ-որ իմաստներ ավելացնել, որոշումների կայացման մասով thinking, թե feeling, այսինքն որոշումներ կայացնելուց ավելի շատ հակված ենք քննել լոգիկա, ռացիոնալություն, օբյեկտիվություն, թե ավելի շատ հակված ենք հաշվի առնելու նաև մարդկանց սուբյեկտիվ իրավիճակները, սուբյեկտիվ զգացողությունները, սուբյեկտիվ հանգամանքները, եւ ընդհանուր lifestyle, ընդհանուր արտաքին աշխարհի հարաբերություններում ավելի շատ perceiving, թե judging, այսինքն ավելի շատ բաց ենք ընկալելու նոր տեսակներ, նոր տարբերակներ, թե ունենք հստակ մեր համար օրինակ համակարգ, արժեքային համակարգ, համոզմունքների համակարգ եւ արտաքին աշխարհը ընկալում ենք այդ ֆիլտրի միջոցով։ MBTI-ն էլի դիտաբետելու դեպքում էլի հնարավոր է հարցազրույցի օրինակ հարցերի մի մասը համեմել MBTI-ի հարցերով ու փորձել մարդու տիպը հասկանալ կամ գոնե մոտավոր ինքը որ տիպի մարդկանց կարող է պատկանել։ Ու արդյունքում կստանանք շատ ավելի խորը ինֆորմացիա տվյալ մարդու ընդհանուր lifestyle-ի մասին, ավելի շատ բան կարողանանք պատկերացնել cultural fit-ի տեսանկյունից, team fit-ի տեսանկյունից, ու անգամ կարող ենք հասկանալ տվյալ կազմակերպությունում կազմակերպության զարգացման այդ փուլում տվյալ մարդը որքանով է համապատասխան, որտեղ կան մարդիկ, ովքեր ունենք շատ ավելի հաջողակ կարող են աշխատել ստարտափերում, կան մարդիկ, ովքեր ավելի մեծ ընկերությունների համար են, ելի ելնելով իրենց որոշակի հատկանիշներից։ Եվ վերջում իմ ամենասիրելի տիպոլոգիայի մասին եմ թողել ժամանակ, խոսել ենք էնագրամայի մասին, որը ամենախորն է իրականում իմ կարծիքով այս պահին բոլոր կիրառվող տիպաբանություններից, ինչի, որովհետև եթե օրինակ Myers-Briggs-ը եւ հոգետիպերը իրենք ցույց են տալիս մարդու վարքը ստատիկ վիճակում, այսինքն ասում են՝ դու այսպիսին ես, ուժեղ կողմերը սրանք են, թույլ կողմերը սրանք են եւ այլն, ապա էնագրաման մեզ տալիս է դինամիկ պատկեր այդ ամեն ինչի մասին եւ թույլ է տալիս հասկանալ ինչպես է փոխվում տարբեր տիպերի վարքը ստրեսային իրավիճակներում, ինչպես է փոխվում տարբեր տիպերի վարքը կոմֆորտի իրավիճակներում եւ նաեւ տալիս է հստակ զարգացման ուղի ամեն տիպի համար։ Էնագրաման առանձնացնում է 9 տիպ,
բայց իրականում ամեն ինչ առաջին հայացքից ամենակ այսքան պարզ, երբ որ խորանում ենք, տեսնում ենք, որ 9 տիպերից յուրաքանչյուրը կարող է ունենալ 3 ինստինկտ եւ արդեն ստանում ենք 27 ենթատիպ, եւ եթե հաշվի առնենք, որ ամեն տիպել կարող է ունենալ թեւ դեպի իր կողքի տիպ, օրինակ երկրորդ տիպը կարող է լինել 2-ից 1-ի թեւով, կարող է լինել 2-ից 3-ի թեւով, այսինքն կունենա նաեւ որոշակի հատկանիշներ իր կողքի տիպից։ Այս դեպքում եթե գումարում ենք նաեւ թեւերի ազդեցությունը, արդեն ունենում ենք 54 ենթատիպ։ Եվ էնագրամայի տարբերությունը էլի եւս մյուս տիպաբանություններից նրանում է, որ այստեղ խոսվում է ոչ թե նրա մասին, ինչպիսին է մարդը, այլ խոսում է դրա մասին, այո, բայց բացի այդ, նաեւ ավելի խորը հարցի է պատասխանում, ինչու է այդպիսին։ Այսինքն էնագրամայի տիպաբանության հիմքում ընկած է մարդու մոտիվացիան։ Ինչ մոտիվացիայի պատճառով է ինքը դրսևորում որոշակի վարք։ Ոնց կարելի է սա էլի հարցազրույցների կոնտեքստում կիրառել։ Նախ կարելի է կապել ոչ վերբալ կոմունիկացիայի հետ, որտեվ ոչ վերբալ ազդակներերի մարդու տիպի մասին շատ բան են խոսում, նույնը կարելի է ասել նաև հոգեթիպերի մասին, նաև որոշ չափով Myers-Briggs-ի մասին։ Էնագրամայի դեպքում ինքը բավականին ուժեղ է այդ կապը։ Եվ բացի այդ, էնագրաման երկու level-ը ունեցնելով, պրակտիկ level եւ master level, ու master level-ում հենց կա հստակ հարցազրույց վարելու սկզբունքներ, հարցազրույց վարելու ձևեր, որոնք ուսումնասիրելով հնարավոր է էլի կամ mixer սովորական ինտերվյուի հետ էնագրամայի հարցերը ունի տեխնատուն ավելի խորը բացահայտել, հնարավոր է մենակ մաքուր էնագրամային ինտերվյու անցկացնել, հասկանալ մարդու տիպը։ Ինչը մեզ կօգնի շատ լավ թիմերում մարդ ճիշտ մարդկանց հավաքել իրար հետ, համապատասխան աշխատանքի համար գտնել համապատասխան կոմպետենցիաներով ու մարդկային որակներով թիմակիցներ։ Այսինքն սա կտա մեզ 360 աստիճան view-ի հնարավորություն տեխնատուն ուսումնասիրելու տեսանկյունից։ Ինտերվյուի տեխնիկաների մասին երևի թե այսքանը։ Հիմա եթե ունեք հարցեր, կուզեի արդեն հարցերին առադառնալ, շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն, ավել ողջույն։ Ես ընդ հարցն եմ։ Այս իհարկե էնեագրամայից քննարկել ենք, բայց կուզեի նաև որ դու էլ կիսպես մեր բոլոր մասնակիցների հետ դրանով արդյոք կան ինչ-որ մասնագիտություններ, որոնք որ պահանջում են, որոնց համար արժի լինել հենտեվյալ էնեատիպին։ Ինձ ավելի հետաքրքիր է HR մասնագետների համար, եթե առանցնենք HR recruitment, մեկը իրենց համար ասես, մյուսը ծրագրավորողների, եւ սպասարկման ոլորտի։ Այս երեքել են ամենաառնչվողները կան ինչ-որ էնեատիպեր, որ այդ մասնագետները հետեւյալ էնեատիպերում եթե լինեն, արդյունավետության ավելի հավանականություն ուներ, էլ եթե կա ասած բան, ես իմ հիշելով կար։ Կարող եմ ցենտ ձևակերպել, որ ցենտ շատ հստակ ասել, որ կան էնեատիպեր, որոնք այս աշխատանքում հաջողության կհասնեն, իսկ ցենտ չեն հասնի, ցենտ կատեգորիկ լինել չեմ կարող, որովհետև ցանկացած էնեատիպ ցանկացած աշխատանքում կարող է հաջողության հասնել։ Ուրիշ հարցը, որ որոշ էնեատիպեր իրանք ունեն բնական հակվածություն որոշ մասնագիտությունների, ինչ տեսանկյունից, օրինակ կան մարդիկ, ովքեր բնատուր շատ էմպաթիկ են, կան մարդիկ, ովքեր բնատուր շատ լավ կազմակերպչական ջիղ ունեն։ Այս տեսանկյունից, օրինակ, որոշ էնեատիպեր կարող են շատ լավ HR մասնագետ լինել, որտեղ իրենք բնատուր այդ հատկանիշները ունեն, իրենց ավելի քիչ ժամանակ կտարվի, կծախսվի այդ հատկանիշը զարգացնելու համար, երբ որ մեկ էնեատիպին օրինակ շատ ավելի երկար ժամանակ կտրվի դա անելու համար։ Բայց ինքը ոչ ձիերներով կարող եմ ասել, որ 9 էնեատիպի HR մասնագետը ճանաչում եմ ու որոնել հաջողված մասնագետներ են։ Ուղղակի հարցը նրանում է, թե ինչ պակասող բան կունենան իրենք, որ պետք գնի զարգացնել։ Նույն ծրագրավորողի դեպքում շատ տարբեր ծրագրավորողների եմ ճանաչում, ովքեր հաջողակ են իրենց գործում։ Ահա։ Ուսի եմ պատասխանեցի հարցին։ Ահա։ Ես մեկ էլ այդ մասը չլսեցի, մի քիչ ուշ միացա, ինչ հարցազրույցի սիրելի հարցեր ունես, որ օրինակ այ դրանք տալիս ես քեզ համար այդ հարցերը տալը կարևոր է կամ իհարկե հասկանում տարբեր է, բայց favorite-ներ կան քեզ համար։ Իրականում չեմ կարողանա ասենց երևի մի կամ ինչ-որ երկու հարց առանձնացնել, որտեղ ամեն հարցազրույց ինչ-որ միայն ասենց հունով է գնում, ու
կդժվանամ կոնկրետ հարց առանձնացնել, բայց կարող եմ ասել, որ շատ սիրում եմ խոսել օրինակ իրենց հաջողությունների մասին, ավելի շատ սիրում եմ խոսել իրենց մարդկանց ֆեյլերների մասին ու տեսնել ինչքանով են իրենք այդ դեպքում անկեղծ։ Սիրում եմ խոսել կոնկրետ թեկուս աշխատանքից դուրս իրենց հետաքրքրությունների մասին ու աշխարհայացքի մասին, ու միգուցե հարցազրույցները շատ հաճախ դառնում են casual կոչվածը, որտեղ դառնում են ինչ-որտեղ զրույց ու մտերմության նոտա է մտնում իրենց մեջ, իհարկե ոչ բոլոր փուլերի համար, ավելի շատ cultural fit-ի դեպքում կարող է լինի, բայց եթե խոսեմ իմ սիրելի պահերի մասին, երևի հենց այդ պահն է, երբ որ արդեն թեմաները լայնանում են ու սկսում է ինչ-որ ուրիշ հարցերի քննարկումն է հետաքրքիր։ Okay, merci. Տաթև ջան, նախ շնորհակալություն այս ամբողջ ինֆորմացիայի համար։ Այստեղ չաթում հարցեր ունենք։ Մանյան Աչոյան հարցնում է, արդյոք հնարավոր է, որ տարիների ընթացքում տիպը փոխվի մարդու։ Պատասխանես, որ խնդրեմ։ Ահա, մերսի շատ հարցի համար, բայց տարիների ընթացքում տիպը չի փոխվում, չէ։ Ուղղակի էնագրաման բարթանում մի քիչ նրանով, որ ոնց այս տիպ կա ստրեսի անցում, կա կոմֆորտի անցում, եւ մեր մանկության տարիներին մենք ավելի շատ հակված ենք մեր կոմֆորտի վիճակում գտնվելու, քանի որ հիմնականում անհոգ է լինում կյանքը ավելի, կամ դեռ շատ խնդիրներ չեն լինում, եւ միգուցե այս պատճառը, որ մենք մեր կոմֆորտի անցման տիպը մեզ թվում է, թե մենք տարիներից փոխվել ենք, բայց իրական հետ ենք նայում այդ կոմֆորտի անցման զգացողությունն է եղել։ Տիպը մոտավորապես 3 տարեկանում արդեն ձևավորված է լինում, ու հետո ամբողջ կյանքում ինչքան էլ ուզենք, չի փոխվում, բայց հնարություն ունենք մեր տիպի մեջ զարգանալու ու աճելու։ Իսկապես։ Ու երկրորդ հարցը Մերինա Սարգսյան գրել, նախ կարդամ ինչ է գրել ընդհանուր, ողջույն, նախ շնորհակալ եմ շատ հետաքրքիր վեբինարի համար, իրոք շատ բաներ նոր էին եւ օգտակար, հարցը հետեւյալն է. Էնեագրամայի մասին ավելի խորացված ուսումնասիրելու համար ինչ աղբյուրներից կարող ենք օգտվել։ Շատ լավ, ուրախ եմ իրականում, որ թեման հետաքրքրեց, քանի որ ոնց այս թիմսերի թեմաներից մեկն է։ Էնագրամայի մասին կան հիմա բազմաթիվ գրքեր անգլերեն լեզվով, ռուսերեն լեզվով, կարող եմ խորհուրդ տալ Մուդրեստ էնագրամի գիրքը, բայց բացի այդ կան նաև տրեյնինգներ եւ շուտով ապրիլի կեսին հենց նաև տրեյնինգ արինելու, որ անցկացնողներից մեկը ես եմ, կարող ենք կապի մեջ շնել տրեյնինգի մասին ինֆորմացիա նաև կտրամադրեմ հետո։ Գիրքն էլ եւս կարող եմ հղումով կիսվել ձեզ հետ։ Դեպստեղ Տաթևը համեստություն անում, ստեղ ես մի հատ բանան եմ ասեմ այդ մասին, էլի պարտադիր մեր ամբողջ Մագնուսի թիմը մասնակցել է Տաթևի մոտ այդ տրեյնինգին, էնեագրամայի, շատ, իրոք շատ արդյունավետ է։ Դա ավարումում, չէ՞, կանես կարծում եմ, եթե հա։ Ավարումը իրականացնում մեր լավ ընկերներն են ու տենց վստահելի տրեյնինգ կենտրոն մեր կողմից, պլյուս Տաթևն էլ, այնպես որ անպայման գնացեք, մասնակցեք, ոչ միայն recruitment-ի կամ HR-ի մեջ հաղորդում, այլ նաև կյանքում ռուսաննենք լավ արտահայտություն են, չէ՞, Տաթև ասում են էնեագրամից որ աշխարհի նայելու պատուհանները մաքրում, հա։ Այն դրիվ այդպես է, կարծում եմ բոլորի համար իրոք կիրառելի կլինի։ Մեր թիմն էլ դե սիրահարված է Տաթևին եւ իր անցկացման մոտեցմանը, այնպես որ կարող եք գնալ մասնակցել։ Մերսի շատ, Անի ջան, զգացված եմ։ Եթե ինչ-որ էլի հարցեր լինեն, կարող եք հետո իմ հետ իմ կապի մեջ լինել, արդեն կգիսվեմ ձեզ հետ, նաեւ գիրքը խոստացա։ Մերսի շատ, Տաթև ջան, դե հայտարարության մեջ քո LinkedIn-ով կիսվել էինք ու հետաքրքրությունները բնականաբար արդեն պարզավոր դու բացես մարդկանց համար, հետաքրքրվողները կարող են հարցերը քեզ ուղղել, թե տրեյնինգի հետ կապված, թե ընդհանուր վեբինարի հետ կապված, եթե ուրիշ հարցեր չունենք, շատ շնորհակալություն։ Գնել եք, ես մեկ հարց ունեմ, կարող եմ տալ Տաթևին։ Իհարկե։ Տաթև ջան, բարև ձեզ։ Ես Դիանան եմ։ Ես մի հարց ունեմ։ Ճիշտ ասած, ես իմ CV-ն ուղարկելուց գործատուներին բավական հարուստ փորձ եմ միշտ փորձում ներկայացնել, այսինքն նշել այն բոլոր հնարավոր տեղերը, որտեղ աշխատել եմ, ու շատ հաճախ դա դիտվում է որպես անհավատարմություն, որ ընկալում են իբրև ոչ հավատարիմ մարդ,
ու երբեմն այդպիսի պրովոկացիոն հարցեր տալիս են ինտերվյուների ժամանակ, կամ նաև լինում է, որ առհասարակ ելնելով հենց այդ փաստից չեն հրավիրում ինտերվյուների, որովհետև մտածում են իրենց էլ ես էլի կդավաճանեմ, երկար չեմ մնա իրենց մոտ, բայց խնդիրը լինում է, որ օրինակ ընկերությունը նորաբաց է լինում եւ փակվում է, բայց ես չեմ կարող դա որպես փորձ չնշել, քանի որ դա ինչ որ ձև այդ փորձառությունը օգնում է դիմվող հաստիքի համար, այսինքն այդ ունակությունները, որ զարգացել են թեկուզ կարճ ժամանակահատվածում, այդ այն գործին է օգնում, որին ես որի համար դիմում եմ ես։ Այս դեպքում ինչ խորհուրդ կտաք անել։ Ես փորձում եմ միշտ մանրամասն սիտուացիան ներկայացնել հենց թե ինչն է խնդիրը եղել, բայց երբեմն լինում է, որ իրենք առհասարակ չեն էլ կանչում ինտերվյուների, հենց մտածելով, որ ես հավատարիմ չեմ։ Իսկ այդ ֆիդբեքը դուք ստացել եք, որ օրինակ այդ պատճառով են թե ձեր ենթադրությունն է։ Հա, չէ, ստացել եմ, քանի որ իմ ծանոթը ուղարկել էր մեկ այլ ընկերություն, հա, որպես միջնորդ է եղել, եւ իմ մասին կարծիք էր ձևավորվել, որ ինքը հավատարիմ չի, քանի որ 3 տեղ է ինքը փոխել, 3 տեղ է փոխել ու հնարավոր է մեզ մոտ էլ գա, այսպես մի քանի ամիս մնա ու թողնի գնա։ Ոչ պրոֆեսիոնալ մոտեցում, նա ինչ եք կարծում։ Հարցը մի քիչ շատ տարբեր կողմեր կարող է ունենալ, ես պայմանը շատ ընդհանուր ենք խոսում կոնկրետ ձեր դեպքի համար, ասենք հստակ քալ որ տեղյակ չեն ոչ փորձերից, ոչ CV-ն եմ տեսել, ոչ այդ մարդկանց իրավիճակները գիտեմ, որպեսզի ընդհանուր պատասխանեմ, կարող եմ ասել, որ մի կողմից փորձերը երբ շատ են, իրականում պետք է նշել ոչ թե բոլոր փորձերը, ամենահամապատասխանները տվյալ աշխատանքի համար, որին դիմում ենք, եթե ռեալ շատ են, որ շատ երկար չլինի եւ ամենահամապատասխան փորձերը լինի, եւ մյուս կողմից էլ այդ կոգնիտիվ ընկալման խեղաթյուրման խնդիրն է, որ օրինակ հապշտապ հնարավոր է տեսնել, որ այս մարդը արագ մի քանի գործ է փոխել եւ արագ որոշում կայացնել, որ ուրեմն դա դրանից է, որ ինքան հավատարիմ է եւ օրինակ եկեք չկանչենք այս մարդուն, այսինքն երկու կողմից էլ հնարավոր է տարբեր ոնց որ ազդակներն են ու այդ պատճառով ոնց որ այս խնդիրը առաջանա։ Սա ընդհանուր պատասխանը, ոնց որ կոնկրետ ձեր դեպքում ոնց է, ինչ փորձեր են, ինչ ժամանակահատված է, ինչու են այդ մարդիկ այդպես մտածում եւ այլն, ոնց որ ինչ բարդ է պատասխանելը։ Հասկացա։ Հա, իրականում ես շատ տարբեր եմ նշում, երևի թե հենց որի համար որ նշում եմ, որ հաստիքի համար որ նշում եմ, երևի թողնեմ հենց այդ հաստիքին վերաբերվող գործեր, այսինքն մի քանի CV ունենամ այդ դեպքում, որպեսի Առհասարակ ամեն աշխատանքի դիմելուց CV-ին խորհուրդ է տրվում ադապտացնել, հարմարեցնել դրա հաստիքի համար եւ միգուցե փորձեք հենց նշեք ավելի առաջին տեղում կամ ավելի տեսանելի հենց այն փորձերը, որ կոնկրետ այդ աշխատանքի ամենհամապատասխան ու հետո արդեն հարցազրույցի ընթացքում եթե կհրավիրվեք, կարող եք նաեւ մանրամասն պատմել, որ կա նաեւ այսպիսի փորձեր, ճանովել եմ զբաղվել կամ աշխատանքից հեռանալու պատճառ արդեն դուք ինքներդ ներկայացնեք ու այդ ժամանակ գոնե հնարություն ունենաք բացատրելու։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ ինֆորմատիվ վեբինարի համար ու լիարժեք պատասխանելու համար, շատ շնորհակալ եմ, իսկապես շնորհակալ շատ։ Տաճան, հասկանում եմ, որ ժամանակը շատ սուղ է, այստեղ մի հատ էլ հարց կա, արագ պատասխանես ու ավարտենք, հա։ Արմինե Սարգսյան, շնորհակալություն եմ հայտնում իհարկե վեբինարի համար, հարցը հետևյալն է, թե որոնք են այն ընդհանուր հատկանիշները, որոնք ձեզ օգտվում են ընտրել լավագույն տեխնացուհին, իհարկե հասկանում եմ, որ տարբեր են հաստիքները եւ պահանջները, բայց կխնդրեմ գոնե մի քանի ընդհանուր հատկանիշներ առանձնացնեք, շնորհակալություն։ Շատ կարճ բուջիկ։ Կախված հաստիքից, կախված ընկերությունից, կախված շատ մեծ ոնց փոփոխականներից իհարկե, բայց երևի եթե մի հատ ընդհանուր հատկանիշ նշեմ, որ իմ համար է շատ կարևոր էլ ցանկացած ընկերությունում ռեկրուտմենտ անելուց, դա տեխնացուի կողմից աջելու սովորելու ցանկությունն է ու այդ կրակն աչքերում, որ պիտի լինի, որպեսզի այդ աջելու ցանկությունը զարգանալու սովորելու ցանկությունը, այդ քաղցը այդ մարդու զգացվի։ Դա այդ երևի միակ հատկանիշն է, որ իմ համար ցենց ցանկացած պարագայում կարևոր է։ Բարսա։ Շնորհակալություն շատ, իրոք շատ ինֆորմատիվ էր ու վստահեմ շատերին կօգնի քո տված խորհուրդները։ Դե քո կոնտակտներով արդեն կիսվել ենք, եթե հարցեր կունենան կարող են դիմել, ինձ թվում է, ովքեր էլ որ ծանոթ չնշեմ, որ HR Diary-ի շարքը շարունակական է լինելու ու երբ որ հետևեք Մագնուսի էջին, շարունակությունը կտեսնեք, էլի ունենալու ենք վեբինարներ, հաջորդը Անիրուստունի հետ է լինելու։ Քեզ էլ շատ շնորհակալ ենք Տաթև ջան, մասնակիցներին էլ շնորհակալություն ձեր ժամանակի համար։
Հուսամ բոլորին օգնել ենք այս խորհուրդներով։ Ես եմ շատ շնորհակալ բոլորին եւ այսօրվա մի ձեր ժամանակը տրամադրելու համար եւ Մագնուսն էս դարձի հանդիպումը կազմակերպելու համար։ Մերսի։ Ապրեք շատ, Տաթև ջան։ Քեզ լավ երեկո։ Մերսի շատ։ Ձեզ էլ։ Հաջողություն։ Պեսցյուն։